Ինչև սիմֆոնիա ճանապարհը արել ենք։ Էս է տաղավարն է։ Այդ տաղավարն է դա։ Սիմֆոնիայից իջել ենք, հասել ենք Խոսրովի անտառ, այնտեղ տակարացել ենք, սիրուն կայանատերի ենք սարքել։ Խոսրովի անտառ։ Հա, Լուբան։ Ինչքան, այսինքն ավելացրել ենք, այնտեղ վերջին անգամ եզել ՓՄԲ։ Ոնց որ թե 20 թվին է, թե 21 թվին։ Սամեք թվից հետո ասել են գնացել ենք, այսինքն ճիշտող ճանապարհը իջել են, գնացել ենք այդտեղ ստայական նման բան ենք սարքել ու տուրիստերը կանեկան կանգնել, որտեղ կանգնել ենք, մեկ էլ Լանջազատից գնացել ենք, միացել ենք Արտաշատի ճանապարհը, ցավ արել ենք այս ծրագրով Լանջազատը, որ ճանապարհի ճանապարհը ինչքան է, քանի կիլոմետր է, 18 առանց իրեքումի իրեքումից դուրս։ Իսկ այս տարի տուրիստների աճը շատ է։ Մարտի սկզբն է միջանցքը։ 19 թվականն է եղել ամենաբարձր աճը։ Հա, բարձր է։ Գերազանցել է։ Դե Հայաստանի կող տուրիստը 90%-ով դառնալ է եղել Հայաստանը։ Սիմֆոնիայի կոնցերտի վաճառքը կրկնապատկվել է Հայաստանը։ Իսկ ինչ արժի։ 200 դրամ։ Իսկ բանը այդ ուրա գնում է ամանքին։ Ամանքին։ Ռոսկի ինքան է շատացել, որ տեղի բնակիչները իրենց այգիները համում են ստայնները, մապեն երրորդ ստայնքին։ Ոնց է գործերը։ Գնում առը։ Հայաստանի կողմ զբոսաշրջիկը մեծ հավանականությամբ ուր գնա չգնա գարան հոգուտի դա։ Իսկ Գեղարդի ճանապարհը։ Գեղարդի ճանապարհը մինչև Գող գյուղը վերանորոգված է գարնի սկզբից 6 կիլոմետր։ Գողից հիմա դեպի Գեղարդ նախագիծը պատրաստված։ Ասենք էս պատնել ենք մենք արել։ Չէ, պատը եղել է որ։ Պատը չի պատել, այդ իրեն երկաթ։ Գործերը ինչքան լավ գնա, պիտի համայնք արդեն այս դարպասների բանի որոշակի ստանդարտներ մտածի, ժողովրդի հետ խոսած խնդրեք ամեն մեկ իրահատվածը սարքի, լրիվ ուրիշ կողմերի, ուրիշ տպավորություն ու կոլորիտ կգտնեն։ Հիմա նոր ծրագիր կա, տարածքի զարգացման հիմնադրամով, որ հիմա այն անցկացնելը ուղղել են մասը։ Ես վերջին անգամ ստեղ երբ եմ եկել ասպատ առաջ։ 20 թվական։ Ուղղակի սովորական ռեժիմով ապրելը դժվար է, դա հանես է դապում։ Շատ լավ դնա, բայց ես կհավցրեմ։ Ոնց է։ Աշխատում եք, հա, շինարարությ, հա, դուք շինարարությ, ի՞նչ եք սարքում։ You run us. Ah, hi. That's pretty good.